Uzumem Arsen, մենք այս օրերի ընթացքում ցույց ենք տվել, որ կլինի ցուրտ, կլինի անձրև, կլինի շոգ, մեր համար ոչ մի նշանակություն չունի, որովհետև մենք հանուն գաղափարի ենք դուրս եկել պայքարին, որտև այս պայքարին այլ ընտրանք չկա, այս պայքարում մենք ունենք մեր կողքը կանգնած մեզ հետ հավասար պայքարով ուղղակի ուրիշ տեղերում, օրինակ դատարաններում մեր կողքը կանգնած ընկերներ, եկեք ողջունենք մեր ընկեր փաստաբաններին, ասենք հալալլնի, այո, Ջորջան, մենք այսօր գնացինք Եվրոպական Միության դեսպանին, ասելիք ունեինք, ասեցինք, այն ինչը որ գրավոր նաև ուղարկելու ենք թե իրանց, թե առհասարակ միջազգային հանրությանը, որտեղ մեր պատկերացրած Հայաստանում խաղաղ ժողովրդի վրա նռնակ չեն գցում, մեր պատկերացրած Հայաստանում մարդ ծեծող ոստիկան չի լինում, մենք գնալու ենք, ոնց պայմանավորվել ենք Ջորջան, մինչև վերջ, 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 այո, գնացինք.